Բարի վերադարձ առաջին ծրագիր շարունակում ենք մեր եթերը եւ ինչպես արդեն խոստացել էինք ռադիոյի օրման նվիրված ունենք շատ հրաշալի հյուրեր։ Այո, հիանալի մարդիկ են մեր տաղավարում, մեր ընկերները, նաև գործընկերները եւ բնականաբար մարդիկ, ովքեր ռադիոյում են եւ նրանցից մեկը իմ տեղն է գրավված։ Բայց չէ, այդպես չի, որովհետեւ հիանալի ընկերներս են ու պատրաստ են ռադիոյի տպավորությունով կիսվել մեզ հետ Սոնա Թումանյան եւ Կարեն Մոլիտվին։ Բարի առավոտ։ Բարի լույս, սիրելիներ։ Ոնց եք։ Անտի, շատ լավ, դուք ոնց եք։ Շատ լավ եք։ Այստեղ ոնց են ասում, շնորհակալություն հրավերի համար։ Չէ, դες բաներ չեն ասում։ Եթե տուն ես գալիս չեն ասում։ Այո։ Շնորհավորում ենք ռադիոյի հետ կապված։ Այո։ Որտեվ դա մի ուրիշ տոն է եւ մի ուրիշ զգացողություն։ Հեռուստատեսությունը հեռուստատեսություն, բայց ռադիոն ինքը արդեն մեկ այլ աշխարհ է։ Մի փոքր խոսենք հենց այդ ռադիոյի տոնի ու տպավորությունների մասին։ Ես սկսեմ։ Ես ռադիոյի կախարդական աշխարհ մուտք եմ գործել դեռ 11 տարեկանում, երբ հանրային ռադիոյի հատակը ճռճռում էր եւ երբ ռադիոյի մեծությունները այդ միջանցքներով առաջուհետ էին անում, ես զարմանում եի ովքեր են նրանք, ինչպես են ձայնով պատկեր ստեղծում, հետո ես դարձա նրանցից մեկը, երբ մանկապատանեկան խմբագրությունում հայտնվեցի ու առաջին տարին երբ ասացին, այսօր տոն է, ասացի փաստորեն այս մարդիկ տոնել են ունենում։ Հիմա անցել են տարիներ, 14 տարի է անցել ու այսօր մենք Կարենի հետ մեր ռադիո լսողներին ողջունել ենք իսկապես տոնական զգացողությամբ, որովհետև այդ հեքիաթի մի մասը լինելը արդեն կյանքի տոն է դարձել ինձ համար ու ես էլ շնորհավորում եմ բոլոր գոլեգաներիս, ուրախ եմ, որ Սուրենի հետ նույն եթերում եմ եղել ռադիո եթերում եւ հիմա Կարենը եկել է որպեսզի փոխարինի Սուրենին, շատ գործընկերային տրամադրված։ Մի ամիս փոխարինել եմ արդեն։ Մի ամիս։ Ասում եմ, վայ ինչ լավ է, գնաց։ Չեմ հավատում, Կարեն, երբեք Սոնան տեսված չի կարող ասել։ Ապա շատ ճիշտ է։ Սոնան ամեն ինչ ասեց երևի։ Ես այն մարդն եմ, երբ ամենաքիչը կապ ունի ռադիոյի հետ, հա, անկեղծ, այսօր ի դեպ լրացավ 1 ամիսը, որ ես աշխատում եմ ռադիոյում։ Աշխատավարձ դեռ չեմ ստացել, հա։ Ընդհանրապես մի ամիս աշխատում եմ ռադիոյում։ Անկեղծ ասեմ, կարող է դեռ չեմ գտել իմը, որովհետև 10 տարուց 15 տարի TV-ում աշխատելուց հետո TV-ի հետ կապ ունենալ, ուղիղ եթեր, տեսախցիկ, ուրիշ վիճակներ, տարբեր պրոյեկտներ, դեռ իմ մոտ առաջին տեղում է, ինձ ավելի շատ հարազատ է, ռադիոն ինքը ավելի նա ուրիշ աշխարհ է, կախարդանք ավելի շատ է, Կարեն, ավելի թեթև, ավելի ուրիշ է, ավելի հանգիստ է։ Անվրնազբաս։ Նամանավանդ Սոնա հետ, Սոնան, գիտեք ինչ, չնայած ես ինչ եմ պատմում, դու լավ գիտես Սոնան ինչ ձևի մարդ է։ Սոնան, իդեպ կարող ենք երազանք պայել, Սոնան այստեղ նստած է։ Այո, աշխատված։ Նայեք, այդ մասի մի բայ։ Խաղաղություն։ Նայեք, բայ։ Սոնան շատ գիտեք ինչ դեմք է, ես երբ որ ծանոթացա նրա հետ, հասկացա, որ նա շատ խելացի, կրթված, կարդացած մարդ ի տարբերություն ինձ, ինքը սիրում է շփվել շատ լուրջ գժական թեմաների շուրջ, ինքը կարա մետաֆիզիկայից հասնի մարքեթինգ, խոսի պարուսեվակից, հետո քաղաքականությունը շրջանցի, մի հատ գժական ֆիլմ հիշի, ռեժիսորի ինչ-որ փոքրիկ բաց թողումից խոսի, որ ոչ մեկ չի նկատել, մի քանիսն են նկատել ու այդ ընթացքում հայտնում եմ ես եմ որ տենց Դե լավ, դե չափազանցնում ես։ Շատ լավ աշխարհ է, դու ծանոթ ես դրանց։ Այո։ Լավ, ռադիոն ինքը միշտ հետաքրքիր է նաև իր կուրիոզներով։ Ես հիշում եմ մենք մի անգամ Սոնայի հետ մտանք եթեր, խոսեցինք կես ժամից ավել, հետո պարզվեց չենք սեղմել այդ կնոպկին եւ մեզ ոչ մեկ չէր լսում։ Կարենը նույնը կրկնել է մոտ 2-3 օր առաջ։ Կարեն ստացվել արդեն։ Ոյ։ Պարզապես միկրոֆոնը այդ։ Այո, եւ մի անգամ էլ եղավ դեպ, երբ որ միկրոֆոնը միացրած էր, մեզ թվացել էր թե անջատված էր եւ բոլոր ազնիվ եւ անկեղծ էմոցիաները դուրս օրդեցին։ Ոսկոր էիք լվանում, հա։ Այո, եւ այդ բանը կարծում եմ բոլոր լսեցին ու մասն էին լվանում ոսկորները։ Մի խոսքով այսպեսի բաներ կան, ձեզ հետ արդեն պատահել է, Կարեն։ Մեր մոտ քրքիջի բաժինն է շատ։ Քրքիջը։ Այո։ Սոնայի դեմքը։ Խնդուկների շատ մենք կարող է օրինակ աստղագուշակից խոսենք, սկսենք խոյից ու չկարողանանք շարունակել, որովհետև շատ խոյակապ տրամադրություն է սկսվում մեր մոտ, սկսում ենք խնդալ, չգիտեմ, պատճառները շատ են լինում, ինձ պատճառ պետք չի խնդալու համար, ինչպես տեսնում եք, մենք միայն յոգուրտ և պաներիկ ենք այսօր արել, այնպես որ ամեն ինչ օքեյ է, տրամադրությունը միշտ է այսպես չմտածեք, գինոցած ենք կամ, Երբեմն խմում է,
Այդպես Երբ որ լինում է խմում։ Երբ որ լինում է խմում է։ Պարզ։ Լավ, նշեցիք, որ ռադիոն կախարդական աշխարհ է։ Ինձ հետաքրքիր է ինչն է ռադիոյի կախարդանքը։ Բաներ ասա։ Ինձ համար կախարդանքը ձայնով պատկեր ստեղծելն է, որովհետև ես հավատում եմ այդ ուժին, ես հավատում եմ, որ ինչ ձայնով ես խոսում եմ, այդպիսի ձայնով էլ մարդիկ պատկերը տեսնում են։ Եվ դրա մեջ եմ ես տեսնում կախարդանքն ու հեքիաթը։ Այն, որ մի մարդ մեքենայի մեջ նստած աշխատավայրում կամ ականջակալով լսում է ձայն եւ ինչ-որ բան է պատկերացնում, ինչ-որ ասոցիացիա է ունենում, այն ինձ համար դա հրաշք է։ Ինձ համար հրաշք է այն, որ մարդը ընտրում է արթնանալ հենց իմ ձայնի ներքո, Կարենի ձայնի ներքո, եւ կախարդանքային է, որ 2 ժամ շարունակ մարդը ալիքը չի փոխում։ Իսկ այդպես լինում է, Սուրենն էլ գիտի, հիմա արդեն Կարենն էլ գիտի, մարդիկ կան, որոնք միանում են մեզ եւ եթե երկար ճանապարհ ունեն անցնելու, այո, 2 ժամ շարունակ ձայնի հետ են անցնում։ Մեր օրերում կան տարբեր միջոցներ, կարելի է YouTube-ով հոլովակներ նայել, կարելի է Instagram-ը թերթել, բայց ես ինչն եմ կարևորում, որ ռադիոն դեռ իր տեղը եւ դերը չի զիջում։ Ասեմ ավելի, նույնիսկ ես ունենք մտածում եմ, որ այո, ռադիոն անցնում է ինչ-որ երկրորդ պլան, սկսում է ռադիոյով չհետաքրքրվել, TV-ն է արդեն անցնում երկրորդ պլան, դե բոլորը սմարթֆոնների մեջ են, ինչ պետք է արդեն TV-ով մենք չենք նայում, տանը չենք լինում, որ TV-ից օգտվենք, բայց արդեն իմ շրջապատում եմ տեսնում, որ մեծ ամասնությունը նույնիսկ որ սովորեն Bluetooth-ով կպնեն մյուզիք լսեն մեքենայում, չէ՞, բայց ռադիո են ման գալիս, ռադիո ու Փարքաստում մենք շատ ռադիոկայաններ ունենք, մեկը մեկից լավը, տարբերվող, այդ շատ ողջունելի եւ շատ ուրախ եմ ես այդ առիթով, անկես որ մենք շատ ռադիոներ ունենք, այսինքն մեկը երկուսը չի, ու եթե շատ հետ գնանք, մեծ ոնց որ ես ու դու ենք ստեղ Սուրեն, այն ժամանակ կար մենակ ռադիո TV-ն է, որ օրվա մեջ 1 ժամ հնարավորություն եթե ունեիր կնայեիր ու ռադիոյով բոլորը սպասում էին ընդհանրապես մի բան գտնեին, եթե ունենային հնարավորություն նստեին, սեն շատ ուշադիր լսեն։ Հիմիկվա ռադիոն совсем другое, это լրիվ ուրիշ մի հատ level է։ Այո, կան իր դժվարությունները, կան տարբեր խնդիրներ։ Ես մենակ մի բանի հետ համամիտ չեմ ռադիոյում, երբ որ ռադիոն դարձավ տեսանելի, որովհետև դա փչացեց ամբողջ հեքիաթը ռադիոյի մասին, որովհետև տեսանելի դառնալուն պես ռադիոն կորցրեց որակյալ տեսանելիությունը, որովհետև հնարավոր չի հեռուստատեսային պատկերով ստանալ ռադիոյում տեսանելիություն, եւ այդ վատ տեսանելիության դեպքում կորցրեց այդ ամբողջ հրաշքը, որովհետև Ուղղակի են դարում ենք ապրում, որ դա կարծում եմ ինչ-որ բան է համացանցով, ինչքան էլ հասանելի լինեն, համենայն դեպս ես հիշում եմ, երբ որ փոքր ենք ու Կիրակ շաբաթ Կիրակի օրերը մեր պատիկ ռադիոյի վրա հնչում էր մի երաժշտություն, որը Կուստուրիցայի հեղինակային գործն էր եւ ստերեո ստուդիան էր սկսում եւ այդ ձայնը մեզ բոլորիս ստիպում էր առավոտյան արթնանալ ու հենց այդ լավ տրամադրության մեջ լինել։ Ու այդ հրաշքն էր, որ լսում էր եւ նաեւ ես բազմիցս լսել նշել եմ, որ ես հիշում եմ փոքր ժամանակ նաուշնիկները դնում էականջներից եւ գիշեր ժամը 12-ից հետո մեկ բամբ ձայն ասում էր քաղաքը ջազ է լսում։ Ու ամբողջ գիշեր ես այդ ջազն էի լսում, որտեվ այդ ձայնը ինձ ստիպում էր այդ ամեն ինչը լսել ու ճաշակ ձևավորել արդեն ռադիոյի աշխարհի հետ։ Հենց դա է կարևորը։ Մենք ու դու մեծ ենք, ջահերսերն ստացել։ Լավ տեսանելիություն դարձնելով, հասանելիություն դարձնելով ըստ ձեզ, ինչ կորավ կամ ինչ ձեռք բերեց ռադիոն։ Ես կարծում եմ մենք հնարավորություն ստացանք ավելի ակտիվ պահել հետադարձ կապը ունկնդիրների հետ։ Ինչու, որովհետև դժվար թե ռադիո լսողը փնտրի ու գտնի ռադիո մարշալի համարի եւ զանգահարի, բայց նա մեր Facebook-յան լայվի ներքո կգրի ինչ-որ մեկնաբանություն, կողջունի, մեզ կտեսնի, այ կհասկանա, արդյոք այն ձայնը, որը ժպիտով ողջունում է, կադրում է նույնքան ժպտադեմ, նույնքան հաճելի կամ տհաճ։ Այ այդ առումով ես տեսանելի լինելու առավելություններ եմ տեսնում։ Առավելություններից մեկը նաև ըստ իս այն է, որ շատ մարդիկ չունեն հնարավորություն կամ ժամանակ ռադիո լսելու, բայց կարող են ուշ երեկոյան, օրինակ Սոնայի ու Կարենի մոտ հյուրեր եկել Պողոս Պողոսյանը, ասում եմ, ունենք այսօր շատ հետաքրքիր ունենք մի երիտասարդ, ով զբաղվում է դրոններով, շատ թույն միջոցառում է կազմակերպում մայիսի 5-ին, տենց գովազդ ենք անում, փող չենք վերցրել դրան, բան անկեղծ եմ ասում, երիտասարդներ, ովքեր որ ուղղակի շատ լավ բան են ուզում անեն ու ներգրաված են երեխաները, մեծ ամասություն երեխաներ, դեռաստել ու 11+-ա մինչև 60 տարեկան մասնակիցներ ունեն իրանք։ Ու այդ հարցազրույցը օրինակ կարող է ինչ-որ մեկը երեկոյան աշխատանքից հետո կուզենա նայ։ Առավելությունը համարում եմ նաև դա, այսինքն եթե չես ունես հասարելիություն։ Կարեն, եթե լրացնեմ Կարենի խոսքը, մեզ համար կարևոր է, որ այդ հոլովակները ողջ օրվա ընթացքում դիտելի լինեն եւ հասանելի լինեն։ Այսինքն մենք ունենք առավոտյան ձևաչափ, բայց մենք փորձում ենք սիրելի, հասանելի եւ ճանաչելի դառնալ ողջ օրվա ընթացքում։ Մենք երբեմն ասում ենք, եթե ունեք ժամանակ, երեկոյան հեռուստացույցի փոխարեն միացրեք այս կամ այն հարցազրույցը եւ վերցրեք այն, ինչը ձեզ համար կարող է պիտանի լինել։ Ոչ միտին է։
Սոնան նշած, որ ձայնով պատկեր ստեղծելը այդ հրաշքը իրեն շատ գրավում է ռադիոյում։ Ես կարծում եմ դու քեզ ճանաչելով այն մարդկանցից ես, ով ձայնով տրամադրություն է փոխանցում։ Վստահ եմ, շատ կարճ ժամանակում քո արդեն ռադիո լսողները կհամոզվեն, բայց ինձ հետաքրքիր է, քանի որ դուք էլ առավոտվա մարդիկ եք, փաստորեն մեծպես, բայց մեզնից շուտ եք արթնանում։ Շորտ ոնց։ Կարենը դեռ չգիտի գլխի գալիքը, երբ որ արդեն ձմեռը սկսվի։ Եթե ճանկեր, օրինակ ես այսօր առողջին եք ոնց եմ արթնացել, Սոնային եմ պատմել, մեր ռադիո լսողները չեմ պատմել։ Հիմա սկսվելու է բազմազավակ հայրիկի օրագրի հերթական էջը։ Հա, որ գիտեմ, որ ես այդից գերային եմ ու 3 երեխաներ ունեմ, Նարեկը քնած, երկու աղջիկներս փոքր ինչ հիվանդ քնած, բոլորը հազիվ քնել են լրությունը։ Ու ես սենյակից ժամը 7-ին 6:59 տենց ուզում եմ դուրս գամ ու մի հատ տաբատ եմ վերցնում, որի մեջ բանալիներ ունեին, ինչ ասես բաներ ունեին։ Ընկնում է։ Ասես կամաց ուզում եմ վերցնեի ու ես նենց վերցրեցի, բայց չեմ կամաց խոսում։ Ես նենց վերցրեցի տաբատը, որ մեջից ինչ որ ընկավ, այնպեսի տպավորություն էր, որ Մոնիկան վագրի գլուխը պտտեց ու ասես ձեն եկավ, ես մնացի ասես օթում, ես նկատեցի հայացքը կնոջս, որը որ նշանակում էր Ինչ արեցի։ Դու մեռած։ Շնորհակալ եմ Կարեն ջան։ Ու Նարեկը, որ աչքերը բացեց, իսկ դա նշանակում է ատոմային ռումբը պատրաստ է, եթե աչքերը բացեց, всё, պատրաստ է։ Բայց ինքը դեռ ուներ մի 2 ժամ քնելու։ Այդ աչքերը sense բացելուց հետո ինքը տես մի 2 հատ սոսկով խաղաց, ես sense քարացած մնացել։ Ուղղակի չեմ շարժվել։ Ինքը նորից էլի աչքերը փակել, ես դուրս եմ եկել։ Այսինքն այդ առավոտ արթնանալը նույն ձեր դուք էլ ունեք այդ խնդիրը, ես վստահ եմ։ Մենք կարող է մի քիչ շուտ ենք արթնանում, դուք էլ ունեք, բայց այդ շուտ արթնանալու խնդիրը, բայց այն որ գիտես որ գալիս ես մի ֆանտաստիկ լավ աշխատավայր, որտեղ կան թույն մարդիկ, այն ինչ որ ձեր մոտ է հիմա, ձեր թիմը ավելի մեծ է։ Ես ուսումնան առավոտ գալիս ենք աշխատանքի, ես ուսումնան ենք, մարդ չկա։ Այդ ձեր մոտ մի մեծ ընտանիք է, որը մեկը մեկից լավ դեմքեր են ու արժի պետք է շուտ արթնանալ ու գալ sense տեղ աշխատելու։ Ես ուզում եմ հավելել Կարենի խոսքին, գաղտնիք չէ որ առավոտյան քունը ամենաքաղցրն է, բայց երբ գիտես որ ունկնդիրդ քեզ սպասում է, ես ուզում եմ էլի Սուրենի խոսքով հավաստել, մենք գիտենք որ եթե 2-3 րոպե ուշ մտնեինք եթեր, մեզ կգրեինք, ասեին ինչ է պատահել։ Հիմա նույնը Կարենի հետ է, մեզ գրում են, ասում են ինչ եղավ, որտեղ եք, ինչու չկաք։ Ու այդ միտքը ստիպում է որ դու ավելի շտապելով գնաս աշխատանքի եւ ինչն է շատ կարեւոր, թե ում հետ ես դու այդ բարի լույսը սկսում։ Ես Սուրենի հետ ֆանտաստիկ առավոտներ եմ ունեցել, հիմա այդ առավոտները շարունակվում են Կարենի հետ։ Այստեղ էլ Սոնան կփաստի ու կհավաստի, ինչքան լավն է գործընկերդ, այնքան սիրելի է քեզ համար աշխատանքդ։ Եվ ի վերջո այն վերածվում է լավ վարձատրվող հոբբի։ Այս պարագայում ռադիոն մեծ շատ անկեղծ երկուսի դեպքում էլ դա կփաստեմ, որովհետև Կարենի հետ եւս շատ լավ գործընկերներ են եղել եւ շատ լավ կիսեր են եղել։ Ադրինեն էլ եւս մեր հետ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, շատ լավ հրաշալի ընկերներ առաջին հերթին, հետո արդեն գոլեգաներ, որովհետև ընկերությունը միշտ պիտի լինի առաջին պլանում, դրանից է կախված արդեն հաջողությանը աշխատանքի մեջ։ Ուզում եմ ձեզ նվիրել Սարգոն Սպիտակ Չորգինին, որպեսզի նշեք ռադիոյի տոնը, վաղ առավոտյան եթերում։ Եվ ուզում եմ ձեզ նվիրել արև բացիկներ, որոնք էմոցիաների համար են, որովհետև շատ կարևոր են շնորհավորանքները, բարի խոսքերը, ու այդ խոսքերը հաճախ չեն հնչում, երբ որ շատ է սպասում, եւ որպեսզի այդ խոսքերը արդեն տեսանելի լինեն, Կարեն, քեզ ուզում եմ նվիրել մի էքսցենտրիկ բացիկ, որը հենց լրիվ քո մասին է։ Ես եմ քո մեղրը, արի ինձ կեր, շպրոտի երգով, սա քեզ։ Ես եմ քո մեղրը, արի ինձ կեր։ Իսկ Սոնային շատ լավ ճանաչելով, ուզում եմ նվիրել մի բացիկ, որի վրա հրաշալի խոսքեր են, մեր շատ լավ ընկերոջ Ավետի ու Բարսեղյան, տեզերքը զգում են երկուսով։ Սա քեզ Սոնա անպայման, ես համոզված եմ, որ քո կյանքում կհայտնվի այն մարդը, ում կասես հենց այդ բառերը։ Շնորհակալ եմ։ Ձեզ լավ օր։ Այո։ Շնորհավոր եւս մեկ անգամ։ Ձեզ լավ օր։ Շնորհակալություն։ Կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։